Առաջին հերթին ուզում եմ բոլորից սրտե ողջունել, շնորհակալ եմ այս կազմակերպելու համար, ամենակարևորը այստեղ հավաքվածներից ես նայում եմ, երևի 10%-ը Բարգավաճ Հայաստան կուսակցությունից կլինեն, թե ոչ, իսկ մնացածը բոլորը թիմակիցներ, մասնագետներ, ովքեր սրտացավ են տվյալ հարցի շուրջ, իհարկե բոլոր հայությանը հետաքրքրում է տվյալ հարցը, խնդիրը, պատմությունը։ Մենք չենք կարող անտեսել մեր ապրածը, մեր կյանքը, մեր պատմությունը, ու երբեք մենք չենք կարող մտածել, որ ասենք թե կգա ժամանակը, որ իշխանությունը կվախենա նայի Արարատին կամ կվախենա խոսի, ասենք թե ցեղասպանությունից կամ կվախենա խոսի Արցախից, որը դա մեզ պատիվ չի բերում, ազգ, պետություն, որը դա դարերի պատմություն ունի, պետությունը ուժեղ է, հզոր է իր պատմությամբ, իր կենսագրությամբ, որ դա միշտ մենք ասել ենք, մենք դրանով հպարտացել ենք, դա պատմություն է, ուժ է, հզորություն է, հիմա ոնց որ ասենք թե իմ մայրը միշտ իմ տատու պապը մորական կողմի, որ ասում Ալաշկերտից ենք 15 տարեկան հասակում եկել են, հիգնել են, ընտանիք են կազմել, ու միշտ ասելով, հիշելով մենք չենք կարող մեր պատմությունը մոռանանք, դա մեզ պատիվ չի բերում, ազգը ինչքան է, ինչքան պատմությունը այնքան հզոր է, այնքան պատմական, դա համար այսօրվա այդ հանդիպան համարը, որ դա ես ողջունում եմ այսօրվա այս հանդիպումը, որ ցանկացած բարդ խնդիրներ, պատմական խնդիրներ, որը պահանջում են հանդիպումներ, քննարկումներ, իրար լսելու, քննարկելու, ասելու, վերլուծելու եւ ճիշտ որոշումներ կայացնելու համար։ Հիմա կամ Արցախի հետ կապված հարցը, որ չի կարելի խոսել, ոնց ասենք, թե մենք ոնց կարանք մենք մոռանանք մեր ասենք թե հայրենակիցների պատմությունը, եղածը, արածը, դրածը, կամ քանդելով եկեղեցիները, վերացնելով մեր արվեստ, մշակույթ, դա ոնց դա չարիք է, դա ոնց կարաս դրա մասին չասել, քիչ-քիչ կարանք մոռանանք, որ դա մենք հայ ենք։ Հիմա ասենք թե Արցախում երեխաներ շրջափակված ժամանակ երևի բոլորդ էլ կլսեք, ամեն մեկ աջակցի օգնե, բայց ես լավ հիշում եմ, որ կազմակերպել ենք այդ ժամանակահատվածում բոլոր ծնված երեխաներին խաչեր ենք ուղարկել, որ ասենք դա պատմություն է, որ նրանք էլ հիշելով, կարգին մարդ դառնալով մենք պետք է հիշեն որտեղ են ծնվել, ինչ է եղել, ինչ ուշադրություն, ինչ վերաբերվում։ Ես ասենք դեսուր հավաքվել են, ասենք թե հիմնականում ամենալավ մասնագետները տվյալ ոլորտի, որ լիարժեք տիրապետում են, գիտեն ամեն ինչներ, որ շատ ուրախ եմ այս հանդիպան համար, որ մենք կարողանանք այդ մասնագետների, որոնք փորձել ունեն, գիտելիքներ, իրենց մոտեցումներն էլ, որ լսենք, քննարկումը ասենք եւ վերջնական մեր որոշումը, մեր տեսակետը մենք կարողանանք հայտնել, հանձնել, կազմակերպել։ Հիմնականում այսքանը լսենք, ով ինչ պետք է ասի, այո։